Պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք, կան ստորագրված փաստաթղթեր և պետք է դրանից, հա, ելնենք, բայց կա խոսույթ, որը չի համապատասխանում այդ թղթերին, սա արդյոք մտահոգիչ է, թե ոչ հայկական կողմի համար, այսինքն ինչ է առաջարկվում, որ ամեն անգամ ասում են, կա օգոստոսի ստորագրված փաստաթղթեր, այսինքն երբ Ադրբեջանից դրանից շեղվող հայտարարություններ են լինում, ինչ անենք, չլսելու տանք, անցնենք առաջ, սա ինչ խնդիր է դուք այստեղ տեսնում։ Պարոն Խանդանյան, թուրքական կողմը հայտարարեց, որ պետական ավիաուղիները թռիչքներ են իրականացնելու Երևան, այս մասով ինչ կարող եք ասել, կա արդյոք նոր զարգացում Երևանի և Անկարայի միջև սահմանների և այլ մյուս նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների հետ կապված, թե ոչ, և խաղաղությունը հայտ 1.5 ամիս կա արդեն, ոնց է աճը, մեծանում է, զարգանում է, և եթե այո, ապա ինչպես, օրինակ, ինչ առաջընթացներ կան նախաստորագրված պայմանագրի հետ կապված, կա նորություն, թե օրինակ ինչ գործողություններ են արվում, որ առաջիկայում ստորագրվի, ժամկետների շուրջ քննարկումներ կան, թե ոչ, TRIPP-ի ուղու հետ կապված աշխատանքների հետ կապված զարգացումներ կան, թե ոչ, այսինքն խմբեր ձևավորվել են, շինարարության մեկնարկի հետ կապված քննարկումներ կան, թե ոչ։ Առաջին հատվածին արձագանքեմ, առ այն, որ մենք ասում ենք, որ պետք է ելնել միայն ստորագրված փաստաթղթերից և յուրաքանչյուր խոսույթ պետք է լեգիտիմ լինի, և երկու երկրների ղեկավարների այս դեպքում խոսույթները պետք է հստակ արտացոլեն այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել օգոստոսի 8-ին։ Դրանից դուրս ցանկացած խոսույթ, որը լեգիտիմ չի, մտահոգիչ է։ Եվ ձեր հարցադրումն առ այն, թե մենք ինչ պետք է անենք, չլսելու տանք և անցնենք առաջ, ոչ։ Ես նաև զարմացած եմ ձեր հարցից, որովհետև Հայաստանի Հանրապետության ղեկավարը, թե ՄԱԿ-ի, ուրեմն գլխավոր ամբիոնից, թե ԵԽԽՎ-ի նիստի ժամանակ հստակ արձագանքեց այդ խոսույթներին և իր մտահոգությունը հայտնեց և նաև հրապարակային հարցադրում ուղղեց Ադրբեջանի նախագահին առ այն, թե ինչի մասին է այդ խոսույթը, ինչից հետո նաև Կոպենհագենում տեղի ունեցավ հանդիպում, ինչից հետո ուրեմն հաղորդագրություններ տարածվեցին երկու երկրների կողմից, և ես զարմացած եմ, թե ինչու եք դուք հարցնում, որ մենք ուրեմն պետք է չլսելու տանք, թե ինչ, չէ, մենք լսում ենք, մտահոգվում ենք և արձագանքում ենք և խնդրում ենք և հորդորում ենք մեր բոլոր միջազգային գործընկերներին, հատկապես ադրբեջանական գործընկերներին, որպեսզի ելնեն բացառապես ստորագրված փաստաթղթերում տեղ գտած խոսույթից և տերմիններից։ Մնացածը լեգիտիմ չի և չի արտահայտում պայմանավորվածությունները և այո, մտահոգիչ է։ Շնորհակալ եմ։ Թուրքիայի հետ, թուրքական ավիաուղիների հետ կապված, եթե հիշում եք, իրականում թուրքական ավիաուղիների մուտքը հայաստանյան շուկա շատ միշտ քննարկվել է։ Տասնյակ տարիներ արդեն կարելի ասել, բայց միշտ քաղաքական պատճառներով ավիաընկերությունը Հայաստան չի մտել։ Եթե հիշում եք, հատուկ ներկայացուցիչների վերջին հանդիպման ժամանակ մամուլի հաղորդագրության մեջ կար նաև այդպիսի նշում, որ օդային ավիափոխադրումների ոլորտում պետք է ակտիվացնել համագործակցությունը և ահա տեսնում ենք, որ թուրքական ավիաուղիները արդեն հայտնել է, որ սկսում է թռիչքներ դեպի Երևան։ Չգիտեմ, թե սա երբ կլինի, որովհետև այնտեղ տեխնիկական և իրավական հարցեր կան, լիցենզավորման հարցեր կան և այլն, բայց այսինքն դա մի բան է, որը տեղի կունենա առաջիկայում։ Թուրքիայի հետ նաև այլ պայմանավորվածություններ կային այդ հանդիպման արդյունքում, այնտեղ ակադեմիական փոխանակումներ, տարբեր փոխվստահության ամրապնդման միջոցառումներ և այլն, բայց իմ համոզմամբ որևէ խնդիր չկա, որպեսզի հարաբերությունները ամբողջ ծավալով կարգավորվեն, և մենք այս առումով սպասում ենք թուրքական կողմի գործուն քայլերին, որովհետև Հայաստանի և Թուրքիայի միջև, Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության միջև չկան հարաբերությունների կարգավորման համար խոչընդոտներ։ Ինչ վերաբերվում է TRIPP-ին և օգոստոսի 8-ի հետ օգոստոս 8-յան զարգացումներին, պիտի նշեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ քննարկումներ են տեղի ունենում, պետք է աշխատանքային խմբեր կամ պատվիրակություններ կան Հայաստան, որոնց հետ պետք է քննարկվեն կամ արդեն իսկ քննարկվել են TRIPP-ի տեխնիկական մանրամասները, ուսումնասիրվեն արդեն տեղանքում երկաթուղու, ճանապարհի, այլ հաղորդակցության գծերի անցկացման հնարավորությունները, մանրամասները։ Տրամաբանությունն այն է, որ պետք է ստեղծվի հայ-ամերիկյան կոնսորցիում, որը կհաստատի այդ մոդելները եւ տեխնիկական նկարագրերը, հա, այդ նախագիծը ինչպեսին պիտի լինի, եւ արդեն երրորդ օպերատորները կկարողանան մասնակցել եւ ուրեմն սկսել դրա իրագործումը, շինարարությունը, շահագործումը, կառավարումը եւ այլն։ Ընկերությունը ոչ դեռ ստեղծված չէ, պետք է ստեղծվի եւ ենթադրում գրանցվի Հայաստանի Հանրապետությունում, այսինքն այդ իրավական պրոցեդուրան դեռ արված չէ։